ամենակարևորը, երբ խոսում ենք հանրության վստահության կամ ընդհանրապես ոստիկանության կամ իրավապահ համակարգի վստահության մասին, պիտի նկատի ունենանք հիմքերի հիմքը այն է, թե ինչպիսին է ընկալում ոստիկանությանը հանրությունը։ Արդյոք այն ընկալում է ոստիկանությանը որպես ինչ-որ սահմանափակող կանոն իրականացնող, իրագործող մարմին, թե իրականացնում է, ընկալում է որպես հանրությանը ծառայող մարմին։ Սա, կարծում եմ, ամենակարևոր արժեքային փոփոխությունն է, որ ոստիկանությունը, փրկարար ծառայությունը, դրանք ծառայություն են, հանրային ծառայություն են հանրության համար։ Այսինքն, այստեղ չկա պետիշխանական լիազորության դիրքերից խոսակցություն կամ վերաբերմունք, այլ կա հանրությանը ծառայելու և ըստ անհրաժեշտության հանրությանը օգնելու, աջակցելու ու նաև նրա կյանքն ու անվտանգությունը, սեփականության անվտանգությունը ապահովելու նպատակով ողջամտորեն ուժ գործադրելու լիազորություն։ Կարծում եմ, սա կարևոր շեշտադրում է։ Ինձ համար ամենակարևորը թերևս հանրության վստահության առումով երկրորդը դա արձագանքի էֆեկտիվությունն է։ Արդյոք ոստիկանության կառուցվածքը թույլ է տալիս, որ հրամանատարական շղթան արդյոք օպտիմալ է, որպիսի կոնկրետ ճգնաժամային իրավիճակում խոսքը կոնկրետ օրինակ վթարին է վերաբերում, կոնկրետ վրայերթին է վերաբերում, կոնկրետ իրավիճակին կամ հասարակական կարգի պահպանության հետ կապված որևէ իրավիճակի, որտեղ ոստիկանության ծառայողը էֆեկտիվ է։ Ինչ է նշանակում էֆեկտիվ։ Էֆեկտիվ նշանակում է հրամանատարական շղթան օպտիմալ է, մեկ, երկրորդը քաղաքացին դիմելու համար քանի շրջանակ, քանի օղակ է անցնում իր դիմումը հասցնելու և այս ինֆորմացիան փոխանցելու, երկուս, և ոստիկանության ծառայողը որքանով է պրոֆեսիոնալ գործում կոնկրետ իրավիճակում։ Այս վերջի կտորը թերևս մեր ամենամեծ խնդիրների խնդիրն է։ Եվ այս առումով ամենակարևոր փոփոխությունների շարքում կուզենայի մեր հանրության ուշադրությունը հրավիրել, որ ոստիկանության կրթահամալիրը դուրս է գալիս ոստիկանության ենթակայությունից և դրվում է նախարարության ենթակայության և դառնում է ՆԳՆ կրթահամալիր։ Այստեղ բացի իմ կոլեգաս Տիկին Սարգսյանը կլրացնի, վստահեմ, կառավարման արդյունավետության տեսանկյունից, առայն որ ոստիկանության կրթահամալիրը արդեն ՆԳՆ կրթահամալիրը կարող է կադրային պատրաստման դարբնոց դառնալ արդեն ամբողջ նախարարության ենթակա ստորաբաժանումների համար, միգրացիայի ծառայության, այնտեղ կարելի է համատեղել փրկարար ծառայության ակադեմիան, ինչպիսի կադրեր է պատրաստում, որտեղ նույն օպերատիվ կառավարման կենտրոնի ձևավորման ժամանակ մենք ինքներս հասկացանք, որ մենք մեր հայացքը ուղեցինք փրկարար ծառայության ակադեմիային, որտեղ օպերատորներն էին 911-ի պատրաստում։ Այսինքն, այս արդյունավետությունից զատ ամենակարևոր փոփոխությունը էլի մարդու իրավունքների պաշտպանության ստանդարտներ ենթադրող կրթություն և այդ էֆեկտիվությունը տվող կրթություն տրամադրել ոստիկանությանը։ Այստեղ չեմ ուզում շատ այսպես քննադատական գույները մքեցնել, բայց հավատացեք, ոստիկանության ամենամեծ խնդիրը կրթության մեջ է։ Այսինքն, այն կրթությունը, որ իրենք են ստանում, արդյոք դա պիտանի է, արդյոք դա ժամանակակից իրենց իսկ ծառայության մարտահրավերներին պատասխանում է, թե չի պատասխանում։ Շատ հաճախ այդ թե կրթությունը, թե մասնագիտական շարունակական կրթությունը ձևական է։ Եվ շատ հաճախ մենք ծառայողներին ինքներս չարչարում ենք այդ համակարգը դրված իրանց չարչարելու մասին, ոչ թե իրենց ինչ-որ գիտելիք տալու։ Կադրերի ընտրությունը կարևորագույն փուլ է։ Երբ մենք խոսում ենք որևէ բարեփոխված համակարգի մասին, առաջին բանը մեր հայացքը մղում ենք կադրերին։ Ինչպես են ընտրվում կադրերը, արդյոք նրանք անցնում են բավարար մասնագիտական ստուգում, արդյոք աշխատաշուկա ֆունկցիայի կամ նրանց ներկայացվող պահանջները պատշաճ համադրվում են, թե ուղղակի այսպես բաներ ունենք, կոմպլեքսներ ունենք, ինչ-որ կրթության մակարդակ ենք պահանջում ու վերջ, եթե ունես այդ թուղթը, շատ լավ, ամեն բան լավ է, քեզ հետ կարող ես ծառայել։ Արդյոք մասնագիտական ծառայության որակի նկատմամբ վերահսկողություն իրականացնում է։ Սրանք կոմպոնենտներ են, որը բերելու են ոստիկանի էֆեկտիվությանը կոնկրետ դեպքի վայրում, որը հանգեցնելու է հանրային վստահության աճին։ Այստեղ կարծում եմ ամենակարևորը սա է։ Շատ կարճ ասեմ միգրացիայի մասով էլ, տեսեք, շատ կարևորում եմ, որ միգրացիայի ծառայության միավորումը
իմաստալից միավորում է, որը ապահովելու է միգրացիան քաղաքականության շղթայի, միգրացիոն շղթայի բոլոր փուլերի կապվածությունը, որը երաշխավորելու է այդ շղթայի շահառուի, ապաստանհայցողի, փախստականի կամ չվերադարձելության սկզբունքից օգտվող անձի իրավունքները ու պետության կողմից տրվող պաշտպանության մակարդակը։ Սա շատ կարևոր է, որովհետև այս պահի դրությամբ մենք ունենք ոչ էֆեկտիվ շղթա, մենք ունենք գործառույթներ, որոնք ցակուցրիվ են տարբեր մարմինների կողմից, տարբեր մարմինները նույն անձին, ով որ ապաստան է հայցում, անցնում է տարբեր մեթոդաբանությամբ, ունի տարբեր վերաբերմունք, և կարևորապես նույն ձև միգրացիոն ծառայությունը ծանրաբեռնված է իր համար ոչ բնորոշ սոցիալական ծառայությունների մատուցման գործառույթով։ Սա կարևորագույն խնդիր է, որը ծանրաքարշ է դարձնում ծառայությանը և հանգեցնում է մարդու իրավունքների տեսանկյունից ոչ հարիր վերաբերմունքի, օրինակ, ապաստան հայցողների կացարանները, ժամանակավոր կացարանները կամ փախստականների ժամանակավոր կացարանները, արդյոք դրանց կառավարումը, դրանց շրջանակներում տրամադրվող սոցիալական ծառայությունները չպիտի լինեն համայնքային։ Արդյոք միգրացիայի ծառայությունը կամ ՆԳՆ-ն է, որ ունի այդ կարողությունը։ Բնավ ոչ, աշխարհի փորձը ցույց է տալիս, որ դրանք կլասիկ սոցիալական բնույթի ծառայություններ են և պիտի պատվիրակվեն համապատասխան նախարարությանը, համապատասխան համայնքին։ Կարծում եմ, սա նույնպես պիտի հանգեցնի անձանց, այդ շղթայով անցնող անձանց իրավունքների երաշխավորմանը։